Բոլորը կարող են հաստատել, որ ինֆորմացիոն տեխնոլոգիաների, այժմ առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը Հայաստանի Հանրապետության այն բացառիկ ասոցիացիաներից է, որը լիարժեք կայացած է, եւ այդ կայացման գործում մեծագույն դեր են խաղացել ինչպես ասոցիացիայի անդամ կազմակերպությունները իրենց հիմնադիրներով եւ տնօրեններով, այնպես էլ երջանկահիշատակ Կարեն Վարդանյանը եւ այն հաջողությունները, որը այսօր մենք արձանագրել ենք բարձր տեխնոլոգիաների ոլորտում եւ գրեթե մենք կարող ենք ասել, որ դա բացառիկ ոլորտ է, որտեղ մենք մի փոքր պարծենալու տեղ ունենք, դրանով մենք շնորհակալ ենք բարձր տեխնոլոգիաների ոլորտի ձեռնարկություններին։ Պետության դերը այս առումով համապատասխան ենթակառուցվածքների ստեղծումն է եւ ստրատեգիական առաջնահերթ խնդիրներին աջակցությունն է։ Հարգելի պարոն նախարար, հարգելի դեսկաններ, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Եսայանը նշեց, այսօր Փոխարշապետի անունից կհղեմ իր ողջույնի խոսքերը, նա վատառող շիների պատճառով այսօր չկարողացավ մասնակցել հաղորդաշարին։ Հարգելի ներկաներ, այսօր մարդկությունը թևակողել է քաղաքական զարգացման մի փուլ եւ գրեթե ամեն օր մենք ունենում ենք գիտական եւ տեխնոլոգիական ձեռքբերումներ։ Արհեստական բանականություն, բիոտեխնոլոգիաներ, ռոբոտաշինություն, կվանտային համակարգիչներ։ Այս բեկումնային տեխնոլոգիաները, որոնք այսպես կոչված 4-րդ արդյունաբերական հեղափոխության շարժիչ ուժերն են, մեզ նոր աշխարհ են խոստանում։ Մի աշխարհ, որտեղ առավել նպաստավոր պայմաններ պիտի ստեղծվեն անձի իմաստալից կյանքի ու բազմակողմանի կատարելագործման համար։ Մի կողմից բեկումնային տեխնոլոգիաները հավասար պայմաններ են ստեղծում բոլորի համար, քանի որ տեխնոլոգիաները սահմաններ չեն ճանաչում։ Մյուս կողմից այն երկրները, որոնք կլինեն 4-րդ արդյունաբերական հեղափոխության առաջամարտիկները, դառնան կքաղեն առավելագույն օգուտներ։ Համոզված ենք, որ Հայաստանը պետք է այս գլոբալ զարգացումների կարևոր մաս կազմի։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանում ստեղծվեն ամենալավ պայմանները առաջատար գիտելիքի ներդրման համար։ Ցանկանում ենք լինել բարձր տեխնոլոգիական արտադրանք արտահանող երկիր, ցանկանում ենք, որ մեր երկիրը լինի գիտատեխնոլոգիական հանգույցներից մեկը։ Սա է մեր ռազմավարական տեսլականը, սա է մեր գլխավոր նպատակը, սա է մեր մեծ երազանքը։ Ու մենք պարզապես այլ տարբերակ չունենք, պետք է հաջողենք։ Վերջին տարիների ընթացքում զգալի ջանքեր ենք ներդրել տեխնոլոգիական զարգացումը խթանելու, էլեկտրոնային կառավարման համակարգ ունենալու, ռազմաարդյունաբերական համալիրը կայացնելու ուղղությամբ։ Միաժամանակ պետք է նշել, որ դեռ հեռու ենք ցանկալի վիճակից։ Այսօր շատ ենք կարևորում կրթություն, գիտություն, արդյունաբերություն, արդյունավետ շղթայի ձևավորումը։ Հսկայական աշխատանք պիտի կատարենք բարձրորակ կրթություն, բարձունակ գիտություն, առաջադեմ ինովացիոն էկոհամակարգ ունենալու համար։ Այս առաքելությունը կյանքի կոչելը հեշտ չի լինելու։ Այսօր գտնվում ենք ներքին եւ արտաքին ոչ այնքան բարենպաստ պայմաններում։ Բայց այս գործում մենք եւ դուք, կառավարությունը, մասնավորն ու գիտական հանրույթը ամենասերտ դաշնակիցներն են։ Այս առումով կարևորում ենք առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության դերը։ Միությունը, որն այսօրի հովանու ներքո է հավաքել ավելի քան 100 ընկերություն, 2 տասնամյակ արդեն մեծ դեր է խաղում Հայաստանի տեխնոլոգիական առաջխաղացման գործում։ Կառավարությունը ԱՏԾՄ համագործակցության լավ օրինակներից են Արմաթ ինժեներական լաբորատորիաները, WCIT 2019 համաժողովի անցկացումը, ամենամյա Digitech Expo-ները։ Այս օրինակները կարևոր հանգրվաններ են Հայաստանի որպես բարձր տեխնոլոգիական պետության դիրքավորման եւ բրենդի ձևավորման համար։ Համոզված ենք, որ արդյունավետ համագործակցության, խնդիրների շուրջ կառուցողական երկխոսության միջոցով
կկարողանանք մեր երկիրը վերածել առաջատար գիտատեխնոլոգիական կենտրոնի, կունենանք բարեկեցիկ, անվտանգ և ապահով Հայաստան։ Շնորհակալություն։ Իրականում այսպես շատ բան կա ասելու այսօր եւ կարծում եմ, որ մենք հնարավորություն կունենանք բազմավարական սեսիայի ժամանակ ավելի շատ խոսել, բայց ես ուզում ասեմ հետեւյալը. 2000 թվականից սկսած հատկապես Հայաստանում սկսեց վերականգնվել բարձր տեխնոլոգիական ոլորտը եւ այդ գործընթացի մեջ հիմնարար դեր կատարել եւ այսօր էլ կատարում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերությունը։ Ընկերությունները, մարդիկ, գիտնականները, էնտուզիաստները այն հավակնոտ եւ փոքր հաջողությունները, որ մենք ունենք, զրելի գործընկերներ, միայն ու միայն ձեր շնորհիվ է։ Եվ ես ուզում եմ, որ մենք իսկապես դա գիտակցելով մենք այսպես արժևորենք նաև անամբողջ ժամանակը, որ միասին անցել ենք եւ մեր բոլոր գործընկերներին եւ չեմ կարող չասել երջանկային շատակ Կարեն Վարդանյանին, որը այս տարի երևի առաջի անգամ այս ամբողջ երկար պատմության մեջ մեզ հետ չի, մենք միասին մեծ ծավալի աշխատանք ենք կատարել, որպեսզի Հայաստանում լինի գոնե մեկ ոլորտ, որը կարող է ներկայանալի լինել։ Այո, մենք գիտենք, որ այդ ոլորտը դեռ շատ փոքր է, քան թե այն, ինչ որ մենք ուզում ենք ունենալ, այսինքն նույնիսկ կարող եմ ասել, քան թե այն, ինչ որ մենք կարող էինք արդեն ունենալ։ Բայց ես ուզում հպարտորեն ասել, որ մենք այս տարիների ընթացքում նաև ամենահանրային ակտիվ եւ կոնսոլիդացված համայնքն ենք եղել։ Եվ դրա շնորհիվ ստեղծվել են ունիկալ ծրագրեր եւ ենթակառուցվածքներ, եւ դրանց մեջ առաջնային տեղ է զբաղեցնում կրթական պլատֆորմները, որ ստեղծվել են բարձր տեխնոլոգիաների ոլորտի ձեռնարկությունների շնորհիվ բարես բուն իմաստով։ Եվ ներսում լինելով, նաեւ UIT ներսում լինելով 2006 թվականից որպես վարչության անդամ, դրանց հետո նաեւ գործադիր աշխատանքի ըստ էության ես մանրամասն տիրապետում եմ միլիմետր առ միլիմետր այն բոլոր հաջողություններին, որ մենք կարողացել ենք արձանագրել։ Գրամ առ գրամ այն բոլոր հրճվանքներին, որ մենք ապրել ենք եւ այն բոլոր հարվածները, որոնք որ ստացել ենք։ Բայց սա մեծ կոփեր է, մեզ համախմբել է եւ փառք Աստծո այսօր եւս մենք ունենք համախմբված համայնք, դա նշանակում է, որ ավելի մեծ ուժով եւ ամբիոնով առաջ գնալու մեր հաջողությունները ձևակերպելու համար երկրում անելու։ Ասենք ինձ այլ ոլորտ, որը կարող է մեր երկրում իրական փոփոխություններ անել, քան մեր գիտատար այս պահին ամենաառաջավոր ոլորտն է։ Պատահական չէ, որ այսօր այս ոլորտն է զբաղվում գիտության զարգացման խնդիրներով, խնդիրների վերհանման, ձևակերպման, առաջխաղացման եւ այսպիսի նախաձեռնությունները պետք է հաջողություն ունենան, միանշանակ հաջողություն պիտի ունենան։ Եվ մենք պետք է գտնենք եղանակներ դա իրականացնելու համար։ Ես կարծում եմ, որ առաջիկայում մենք դեռ շատ առիթներ կունենանք այս այսօրվանից հետո աշխատանքային բազմաթիվ քննարկումներ ունենալու, բայց ես ուզում եմ հետևյալ ուղերձը լինի նաև այսօր այս ամբիոնից, որ այսօրվանից մենք ուղղակի ենք աշխատելու ոլորտի հետ։ Եվ բնականաբար մեր հիմնական ինտերֆեյսերը լինելու են ասոցիացիաները, բայց ոչ միայն, առանձին ընկերությունների, անհատների հետ։ Եվ մենք պատրաստ ենք այդ ֆորմատը ներդնելու այնպես, ինչպես որ դուք եք ուզում, որովհետև այս ոլորտի զարգացման իրական ներուժը, այդ թվում կառավարչական, դա գտնվում է մասնավոր ոլորտում, դա գտնվում է արդյունաբերության մոտ, դա գտնվում է ձեզ մոտ։ Եվ մենք պիտի այսօրվանից փոխենք մեր մոտեցումը, մեր հարաբերությունները, մեր աշխատանքի բնույթը, ոճը, մշակույթը մեր աշխատանքային, հենց այսօրվանից սկսած։ Եվ ամեն օր շատ պահանջկոտ լինենք այդ փոփոխությունների նկատմամբ։ Ես համոզված եմ, որ մենք հաջողելու ենք, բայց ես ուզում եմ, որ այդ հաջողությունը հաղթանակ լինի։ Շնորհակալություն։
Ինչպես նշվեց, չկարողացանք անցյալ տարի անցկացնել համագումարը համաճարակի պատճառով եւ այսօր կփորձենք հագիր սեվի ներկայացնել երկու տարվա մեր գործունեությունը եւ նվաճումները եւ նաեւ ինչպես նշվեց անցնել մեր ռազմավարության, ավական ռազմավարության։ Մենք այս վերջին տարին ականատես եղանք սարսափելի մեծ մարդահրավերների եւ գորուստների, ինչպես նշվեց, սկսած համաճարակի առաջին գորուստներից, իհարկե մեր սիրելի Կարեն Վարդանյանի վերացումից եւ հատկապես պատերազմում գորուստները, որ մենք գրեցինք։ Եվ յուրաքանչյուրս ինչքան որ մենք բացարձակ ազդվել ենք այս ամեն տեսակի գորուստներից, մենք պարտավոր ենք առաջ նայելու։ Որտեղ մենք պետք է միասին իբր համայնք, իբր հասարակություն, մենք պետք է կերտենք, ինչպես նշեց պարոն Եսայանը, մեր ապական։ Մենք պետք է ստեղծենք կայուն, աջող պետություն, հուսալի եւ միջազգային հանրության անդամ եւ ստեղծենք այն ապական, որ մենք ոչ թե մենակ մեր հաջորդ սերունդին, անմիջական հաջորդ սերունդ, եւ հաջորդ սերունդին մենք ուղղակի պարտավոր ենք դա անելու։ Եվ ուզում եմ, որ մենք այսօրվա համագումարի ընթացքում, երբ որ հետ ենք նայում, բայց հատկապես երբ որ դեպի առաջ ենք նայում, յուրաքանչյուրս այդ նույն մոտեցումով նայենք, որ տեսնենք ինչպես կարող ենք իրար հետ համագործակցել, եւ ուզում եմ գծել այդ բառը համագործակցություն, պետական մասնավոր, գրթական համակարգի հետ, մեր միջազգային գործընկերների հետ, մյուս ասոցիացիաների հետ, որտեվ եթե միասին չաշխատենք, ինչպես նշվեց, դժվար տեղում ենք պարոն նախարարը շատ ճիշտ նկարագրեց մեր այսօրվա իրավիճակը, եթե միասին չաշխատենք, այդպես այդ կմնանք եւ անգեց ես անձամբ չեմ ուզում այդպես մնա։ Եվ հրավիրում եմ ձեզ, որ միասին աշխատենք, որ ստեղծենք այն ապական, որ արժանի ենք մենք եւ հատկապես մեր հաջորդ սերունդները։